Նոյեմբերի 8-ի նախագահական ընտրություններին ընդառաջ հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփն ու դեմոկրատ թեկնածու Հիլարի Քլինտոնը կենտրոնացել են այսպես կոչված վիճելի նահանգների վրա, որոնք որոշիչ են լինելու հաջորդ նախագահի ընտրության ընթացքում։ ԱՄՆ-ում նախագահը դառնում այն թեկնածուն, ով ընտրական կոլեգիայում ունենում է առավել ձայներ, որոնք կապված են յուրաքանչյուր նահանգում թեկնածուի հաղթանակի հետ։ Այն թեկնածուն, ով հաղթում է առանձին նահանգում, ստանում է այդ նահանգի համար ընտրական կոլեգիայում նախատեսված ձայների քանակը։ Ընտրությունների նախորդին Հիլարի Քլինտոնը և Դոնալդ Թրամփը հաճախակի այցելություններ են կատարում այն նահանգներ, որոնք համարվում են վիճելի։ Դրանցից են Օհայոն, Նյու Հեմփշայրը, Ֆլորիդան, Նևադան եւ այլ նահանգներ։ ԱՄՆ-ի նահանգները արդեն մի քանի տարի է, ինչ նախագահական ընտրությունների ընթացքում ունեն հստակ քաղաքական բաժանում հանրապետական եւ դեմոկրատական նահանգների։ Շատ նահանգներում մեկ կուսակցություն ունի շատ մեծ առավելություն, ուստի չկա որևէ իմաստ մեծ միջոցներ ծախսելու հակառակ կուսակցության համար նախագահական ընտրությունների ընթացքում։ Արդյունքում, ինչպես նշում է մեկ այլ փորձագետ Ջերեմի Մայերը, նախագահական թեկնածուները իրենց նախընտրական արշավի զգալի հատվածը անցկացնում են տասնյակ այսպես կոչված վիճելի նահանգներում։ Այսօր նախագահական ընտրությունների արշավը իրականացվում է մոտ 12 նահանգներում։ Տարեստարի ցուցակը փոխվում է, սակայն վերջին 3 ընտրությունների շրջանում այն եղել է կայուն։ Վիճելի նահանգներից են Ֆլորիդան, Օհայոն, Հյուսիսային Կարոլինան, Նևադան եւ Նյու Հեմփշայրը, որոնք իրենց վրա են կենտրոնացնում ողջ ուշադրությունը։ Փորձագետ Օստին Հարթը ասում է, որ 1992 թվականից ի վեր, երբ ընտրություններում հաղթեց նախագահ Բիլ Քլինտոնը, դեմոկրատական կուսակցությունն ավելի շատ հաջողություններ գրանցեց վիճելի նահանգներում հաղթելու առումով, որը խնդրահարույց է ասորվա թեկնածու Դոնալդ Թրամփի համար։ Նա պետք է հաղթի Ֆլորիդայում, Օհայոյում, հավանաբար Կոլորադոյում եւ Նևադայում։ Նա նաեւ, եթե կարող է, պետք է ամրացնի իր դիրքերը Փենսիլվանիա նահանգում, այսպիսով նա շատ աշխատանք ունի անելու։ Նախընտրական արշավի վերջին օրերին թեկնածուները կենտրոնանում են ընտրողների համեմատաբար փոքր խմբերի վրա, ասում է փորձագետ Ջենիֆեր Լոլեսը։ Այժմ խոսքը գնում է չկողմնորոշված ընտրողների մասին, ովքեր բնակվում են վիճելի նահանգներում։ Ուստի մենք խոսում ենք բնակչության շատ, շատ փոքր տոկոսի մասին։ Հարցումները ցույց են տալիս, որ թեկնածու Քլինտոնը մի քանի վիճելի նահանգներում առաջ է Թրամփից, չնայած վերջինս շարունակում է խնդրահարույց լինել դեմոկրատների թեկնածուի համար այնպիսի կարևոր նահանգներում, ինչպիսիք են Օհայոն, Ֆլորիդան եւ Հյուսիսային Կարոլինան։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։